David Mkoyan, մեր բիզնես գործունեությունը ներառում է մի քանի ուղղություն, Elite Group կառուցապատող ընկերությունը, Elite Plaza Adidas-ի բիզնես կենտրոնը եւ Best Resort Աղվերան հյուրանոց Աղվերանում։ Բացի այդ, ես նաեւ հանդիսանում եմ Արտաշյան Ցայքումբի համահիմնադիր խորհրդի անդամ, բացի այդ մի քանի այլ հասարակական նախաձեռնությունների անդամ եմ ես, լինելով ջավախքից, ջավախքին աջակցություն հիմնադրամի կառավարման խորհրդի անդամ եմ, Ոսոն Foundation ջավախքի հիմնադիր դեկան եմ, Բիզնես Բլոտակումբի համահիմնադիր խորհրդի նախագահն եմ, ինչպես նաև Real Mena Hartek-ի խորհրդի ընկից էքսպերտ եմ միացած։ Մինչև 14 թվականը աշխատել եմ մեր ընկերություններում տարբեր հաստիկներում, 14 թվականից ստանձնել եմ Elite Plaza Business Կենտրոնի տնօրենի հաստիկը և շուրջ 8 տարի արդեն Elite Plaza-ի եղել տնօրեն եմ և նաև մեր այլ ընկերությունները նաև նույնպես փորձում եմ կուրացիա անել ըստ այդմ։ Գիտեք, ես կարծում եմ ցանկացած ոլորտում հաջողության հասնելու համար շատ կարևոր է լինել ազնիվ գործունեության մեջ և նաև անթակ կատարելագործվել երկու ուղղանկյուններն են, որոնցով որ ես ուղղորդվում եմ և այդ մտքերն են, որոնք նույնքեր փորձում եմ փոխանցել իմ թիմին, որովհետև ցանկացած հաջողություն պետք է լինես թիմ ունենաս, չես կարող հասնել հաջողության առանց թիմի, դա շատ կարևոր է։ Այդ երկու ուղղանկյունների վրա ենք փորձում կառուցել մեր բիզնես գործունեությունը։ Իրականում շատ ոչ հեշտ, եթե չասենք շատ ծանր է տեսնում մեր երկիրը, միևնույն ժամանակ հենց դա պետք է մոտիվացնել ավելի շատ գործ անելու, այսինքն անել այն ինչը մինչև այդ էր անում և նաև մի փոքր ավելին անելու։ Երբեմն դժվար է կենտրոնալ գործի վրա, բայց միևնույն ժամանակ ամեն անգամ, երբ հիշում ես, որ այն գործունեությունը, որ դու հնարավորություն ունես անելու, ես ինտերվում, որ մենք հնարավորություն ունենք միասին անելու, դա մեզ ընձեռում են սամարում կանգնաստեղաները, ովանց մի մասը նաև 18 տարեկան երիտասարդները, ովքեր նոր դպրոցական կամ ուսանողական կյանքի սփոփել և գնացել են շատ դժվար օրեր են այսօր տեսնում, այդ մոտիվացումը, որպեսզի չընկճվես, երբ էլ ավելի մեծ թափով անես այն գործը, որը որ դու անում ես։ Վարեմ եկավ հանդիպման, վարեմ հետ քննարկեցինք, այնպես ստացվեց, որ այդ նույն ժամանակահատվածում իմ մոտ նույնպես մտքեր կար գործարարություն ստեղծել և տեսելով, որ որոշ շատ հարցեր նույնքերպ ենք նայում, ես էլ միացա կազմին և մոտ 12-13 ընկերներով համահիմնադրեցինք Մարտաշյան ծառկումը և մի քանի նպատակներ դրեցինք, որոնց մեծ մասը այսօր մենք կարողանում ենք կատարել և ավելի կատարելագործել։ Ես առօրյան փորձում եմ միշտ ավելի շատ տալ, քան ստանալ, և նույն ժամանակ շատ բան ստացել եմ մեր Մարտաշյանից, ստացել եմ լավ ընկերներ, լավ կապեր, լավ միջավայր, որտեղ կան մարդիկ, ովքեր նույնպես անհատ կատարելագործվում են, մարդկանց, ում հետ կարող ես գիտելիքի և փորձի փոխանակում անել, սովորել և սովորեցնել, միջավայր, որտեղ մարդիկ անհատ փորձում են առաջ գնալ, դա կարևորներից է։ Միևնույն ժամանակ ես շատ կարևորում եմ մեր Մարտաշյանցի ինքնակատարելագործման բլոկը, որտեղ մենք հնարավորություն ենք ունենում հանդիպել տարբեր ոլորտների սպիկերներից, սկսած ֆինանսական, մարքեթինգ, վերջացած տարբեր գաղափարական ուղղություններով, դա մեջ է շատ ենք կարևորում, հենց դա ինչը մենք տրամադրում ենք մեր անդամներին, նաև հնարավորություն ենք ընձեռում աշխատել միջակողմանձնական նախագծերի շուրջ, որոնցից մի շարքում արդեն իսկ ունենք հաջողություններ, միջնև շարունակում ենք աշխատել և նաև բիզնես, հանրություն և պետություն կապ ենք փորձում ուժեղացնել, որպեսզի ճիշտ կապ ստեղծվի և ըստ այդմ նաև ամենի կոմպոնենտ առանձին զարգանա և հասարակությունը և երկիրը և նաև գործարար միջավայրը։